Նրանք ասում են, որ կապ չունի։ Քննական կոմիտեն 34 րոպե 46 վայրկյանի ընթացքում բացահայտեց, ճակերտավոր բացահայտեց, որ ադրբեջանական զինվորական զինուժի ներկայացուցիչը, ով դիվերսանտ, ակնհայտ դիվերսանտ, եւ հայտնի չէ թե առ այս պահը քանի դիվերսանտներ դեռևս կան Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում, որովհետեւ մեկը մտել էր, հիշում եք, Սիսիանցիների տուն, մեկին տեսել էին Աշոտ Ավանու, Վալես Սիմոնյանն էր խոսում դիվերսանտների մասին, որոնց ճակատագիրը անհայտ էր, այդպես էլ անհայտ մնաց, հիշում եք, Ջերմուկի դիրքերում էր դիվերսանտներ կային, եւ մեր ուրեմն Գենշտաբի պետը ճանապարհ էր բաց թողել, հա, մարդասիրական ուղի, որ դիվերսանտներին հաց տանեն, որ նրանք չսատկեն, հասկանում եք, եւ չգիտես ինչու մեր քնչական կոմիտեն, որ բոլոր կադրերը կան, թե որ կարմիր եւ սև վերետավորներն են բռնություն գործադրում Եռաբլուրում, ես հիշում եմ, թե զոհվածի մորը ինչ վայրագությամբ էին քաշում, ով ստացել էր նաև մատերի կոտրվածք, վդրուկ 34 րոպե 46 վայրկյանի ընթացքում բացահայտում եւ հայտարարում են, որ ադրբեջանցի զինվորը որևէ կապ չունի պղնձամոլիբդենայինի, ուրեմն պահակի, եթե չեմ սխալվում, հայրապետ Մելիքսեցյանի սպանության համար, երբ որ նրա ձեռքին, ինչպես հայտարարեց Կապանի համայնքապետ Մանվել Փարամազյանը, նրա ձեռքին է եղել սպանվածի հեռախոսը, ավելին, նա ուղիղ եթեր է մտել, Սպուտնիկ Արմենիան թարգմանել էր ադրբեջաներենից նրա կոչը իր հայրենակիցներին, այդ ուղիղ եթերում ինքը ասում էր, մենք սպանել ենք, մենք գլխատել ենք, մենք թափել ենք հայերի արյուն, մեզ դավաճան չհամարեք, եթե անգամ մենք չվերադառնանք էլ մեռնենք էլ, մենք մեռնելու ենք հայրենիքի համար, ես քննիչ չեմ, բայց որպես բանական ադեկվատ հարց, ինձ մոտ հարց է ծագում մեր քնչական կոմիտեից, որևէ մեկի մոտ հարց չի ծագել, թե ինչպես է այդ ադրբեջանցի դիվերսանտի մոտ հայտնվել սպանվածի բջջային հեռախոսը, հասկանալի է, որ այսօր ըստ էության Նիկոլ Փաշինյանը, ով փորձում էր կառավարության թե ազգային ժողովի նիստում նրանց ներկայացնել որպես մոլորյալներ, այո, զուգահեռներ էր տանում մեր զինծառայողի հետ, ով մոլորվել էր, այո, զուգահեռ էր տանում մեր զինծառայողի հետ, բայց չգիտես ինչի զուգահեռներ չէր տանում, ասենք այն երկու մարդասպան ադրբեջանցիների հետ, որոնց մեղքը ապացուցված էր, որոնք գլխատել էին հայ երիտասարդի 16-ամյա, եւ որոնց առանց որևէ նախապայմանի մենք հանձնեցինք Ադրբեջանին, ավելին, մենք Ադրբեջանին հանձնել ենք, դա հաստատել է նաեւ Նիկոլ Փաշինյանը, Արցախյան առաջի պատերազմում զոհված ադրբեջանցին 108 ադրբեջանցու ոսկորներ, այն դեպքում, երբ մեր այս պահին, հա, ընդունենք Նիկոլի եւ Ալիեի պաշտոնական թիվը, որը իհարկե այդպես չէ, 33 մեր ռազմագերիներ, ուրեմն դաժանորեն կտանքների են առ այս պահը ենթարկվում Բաքվի եւ Շուշիի բանտերում, եւ Կարմիր Խաչնել հաստատել է, որ շատերի առողջական վիճակը ծայրահեղ է, նույն Մարալ Նաջարյանի ընկերոջ, հա, շատ բարդ ազգանուն ունի, չեմ կարողանում վերարտադրել, 95 կիլոից նա դարձել է 42 կիլոգրամ, եւ մեր բոլոր ռազմագերիները այդ վիճակում են, եւ այսօր մենք տեսնում ենք, որ այս իշխանությունը, երբ որ Նիկոլ Փաշինյանը անընդհատ խոսում է եւ հղում է անում 20 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթղթին, չգիտես ինչու նա շատ հմտորեն շրջանցում է փաստաթղթի այն կետը, երկու կետ, որտեղ գրված է, որ ուրեմն կողմերը կանգնում են այն տեղում, որտեղ նոյեմբերի, ուրեմն 9-ի դիրքերում, որտեղ եղել են կանգնած, իսկ մենք տեսնում ենք, որ այդ դիրքերից Ադրբեջանը եկել է արդեն հարյուրավոր կիլոմետրեր առաջ, գրավել է Հայաստանի սուվերեն տարածքը, տեղ գյուղի ոլորանից այն կողմ արդեն տեղադրված է բարի գալուստ Ադրբեջան տաբլոն, ցուցատախտակը, ուրեմն Իշխանասար, Ջերմուկ, այդ բոլորը ինքը գրավել է նոյեմբերի 9-ի փաստաթղթի վրա թքած ունենալով,
հաստատում ամրագրված է, որ անհապաղ տեղի է ունենում ռազմագերիների, պահվող անձանց և դիակների փոխանակում, ես կրկնում եմ, մենք միջև վերջին ոսկորը անգամ արցախյան առաջի պատերազմի հանձնել ենք ադրբեջանցիներին, բայց մեր 33 շիրակի մոբի տղաները շարունակում են մնալ գերության մեջ, նաև այն պատճառով, որ տղաների ծնողների գերակշիռ մեծամասնությանը վախեցնում են, այո, ահաբեկում են, ասում են, եթե դուք խոսեք, եթե դուք գնաք հանրահավաքների, իմացեք, որ դուք ձեր տղաներին ընդհանրապես չեք ստանա, և նրանք, ինչպես շատերը, այսպես ասած, քաղաքականությամբ չեն զբաղվում. Սիրելի ծնողներ, եթե ձեզ թվում է, որ Նիկոլ Փաշինյանի մանիպուլատիվ այսպես կոդերը, հա, հիմք ընդունելով դուք փրկելու եք ձեր որդիներին, ձեր լրությամբ դուք փրկելու եք ձեր որդիներին, դուք խորապես կներեք, որ ասում եմ, խորապես սխալվում եք, միայն լինելով առաջնագծում, միայն կռիվ տալով, միայն պահանջելով միջազգային կառույցներից, որ ձեր որդիներին վերադարձնեն այդ չարաբաստիկ նոյեմբերի 9-ի երակողմ կապիտուլացիոն համաձայնագրի համաձայն, դուք կարող եք ինչ-որ բանի հասնել և ստանալ ձեր որդիներին, ձեր լրությունը իմացեք, ձեր քաղաքականությամբ չզբաղվելը աշխատում է ձեր որդիների դեմ, և ի դեպ, սիրելի ժաննա, ինձ համար ուղղակի ինչ ասեմ, ես ամեն անգամ մտածում եմ, որ սա չի կարող այլևս շոկ լինել, սա չի կարող այլևս զարմանալի լինել, բայց մենք տեսանք, որ նորընտիր մարդու իրավունքների պաշտպանը, հարգելի Նիկոլ ընտրած քաղաքացիներ, հարգելի ռազմագերիների ծնողներ, հարգելի շուշեցիներ տեղահանված, հադրուցիններ, քարվաճարցիներ, որ ձեր ձեռքը տվել են սերտիֆիկատ, որով դուք կներեք կոպիտ բարի համար, հավաբուն անգամ առնել չեք կարողանում, ՄԻՊ-ը, նորընտիր մարդու իրավունքների պաշտպանը, առաջին այցելության գնում է ոչ թե ձեզ, առաջին այցելության գնում է ոչ թե 15 հիշում եք ազատում վարված 15 զինվորների, որոնց վարվ այսպես հա այրվելու, մոխրացած լինելու հանգամանքը առ այս պահը պարս չէ, որովհետև փրկված տղաներից մեկը ասեց, որ ինքը պարկած վիճակում որևէ մեկին չի տեսել, բոլորը եղել են ոտքի վրա, այդ ինչպես փակվեց դուրը, որ նրանք չկարողացան դուրս գալ, ձեր առաջի այցը պիտի լիներ այդ 15 վարված ծնողներին, ձեր առաջի այցը պիտի լիներ հադրուցիներին, որոնց տվել են 4000 հադրուցու, շուշեցիներին, որոնց տվել են սերտիֆիկատներ, բայց մարդիկ չեն կարողանում տուն գնել, որովհետև այդ տված գումարով, որից որոշակի տոկոս էլ բանկը պահում է, հավաբուն անգամ այսօր սահմանամերձ ամենահեռավոր գյուղում հնարավոր չէ գտնել, ձեր առաջի այցը պիտի լիներ Արցախ, 127-րդ օր, սիրելի Ժաննա, այսօր Արցախի օկուպացիայի 127-րդ օրն է, տիկին օմբուդսմեն, 127-րդ օր, 120,000 արցախցի ռազմագերու կարգավիճակում է, որոնց մեջ 30,000 երեխա, և դրուք որոշում եք առաջի այցը կատարել ադրբեջանցի զինվորին, այցելեք, նրան էլ այցելեք, բայց այցելելով Արցախ, հանդիպելով հադրուցիներին, շուշեցիներին, տեղահանվածներին, ում նույնպես լրեցնում են 67,000 դրամ տալով, ասում են մեկը դբողոքեք, այդ սերտիֆիկատն էլ ձեր ձեռքից կվերցնեք, այսինքն մարդուն տնավեր են արել, մարդու տունը վերցրել են, հիմա էլ տարբեր մարսպետներով, տարբեր քայլական վիժվածքներով, նրանց վրա բարոյական ճնշում են գործադրում, ասում են մեկիդ տեսանք բողոքելուց, տուն էլ չեք ունենա, կմնակ անտեր շան նման, ես չեմ իրավունք չունեմ տալ այն քաղաքապետի անունը, որ ասել էր հադրուցիներից մեկին, որովհետև նա վախենում է, որ իրեն կպատժեն, ասել են մեկը դբողոքեք, անտեր շան նման, այդ սերտիֆիկատն էլ չեք ունենա, և անտեր շան նման, աղբարկղների կողքը կգիշերեք, այսինքն մարդկանց տունը հանձնել են,
Մարդկանց հայրենիքը հանձնել են, պայմանավորված է պատերազմում, 5000 երեխա տարել, մորթել են, հա, հիմա էլ ցինիկաբար